Պահանջում եմ, որպեսզի պաշտպանենք մեր իրավունքները։ Մենք մնացել ենք անգործ, վարձ ենք տալիս, վարկ ենք տալիս եւ այլն։ Հիվանդ երեխա ունենք, ինչու պետք է զրկվենք աշխատանքից։ Իրավական գործընթացը ինչի պետք է ազդի փակվելու վրա, ես չեմ կարողանում հասկանամ։ Արեք ձեր գործընթացը, բայց ոչ մեր հաշվին, մեր ներվերի հաշվին, մեր ամեն ինչ անգործության եք մատնել մեզ։ Ինչի՞։ Պարոն Փաշինյան, ձեզ դուր ա գալի ժողովրդի էս վիճակը։ Դուք հաճույք եք ստանում էս վիճակից։ Ես չեմ հասկանում, էս ինչ ա կատարվում մեր երկրում։ Ես չեմ կարողանում հասկանամ։ Դուք վնաս եք տալիս ձեր ժողովրդին, դուք մեր երկրի ղեկավարն եք ու մեզ վնաս եք տալիս։ Ես չեմ կարողանում հասկանամ։ Մենք բոլորս էլ կաջակցենք պարոն Ծառուկյանին։ Նա ա մեզ աշխատանք տվել, նա ա մեզ հացի տեր դարձրել։ Էս ինչ ա կատարվում մեր երկրում։ Բոլորս էլ հայ ենք, չէ՞ վերջապես։ Ինչի եք ուզում վնաս տաք ձեր ժողովրդին, պարոն Փաշինյան։ Էս ինչ եք անում դուք, հենց դուք եք անում։ Էս ինչ ա կատարվում, ես չեմ հասկանում։ Ո՞ւր գնանք մեր երկրից, ո՞ւր գնանք։ Մենք ուզում ենք ապրենք մեր Հայաստանում։ Էս ինչ եք դարձրել մեր Հայաստանը։ Ինչի եք մեր էս անգործության համար ո՞վ է պատասխան տալու, ո՞վ։ Ես չեմ հասկանում ոչ մի բան էս երկրից, էս ինչ դարձրեց էս երկիրը։ Տեսեք, քննած Եթե օրինակ հաշվի առնելով մեր երկրում ինչպիսի իրավիճակ է նաև աշխատատեղերի հետ կապված, եթե սա որոշվի, որ փակում են, այդ դեպքում դուք օրինակ կարողանաք հեշտ աշխատանք։ Իհարկե ոչ, ես 10 տարի ստեղ աշխատում եմ ու պարոն Ծառուկյանը ամեն հարցում մեր մեջքին կանգնած ա եղել, մենք մեզ պաշտպանված ենք զգացել։ Ինչ այսօր ոնց որ անտեր լինենք, ինչի՞, ինչի համար։ Հասարակ ժողովուրդը ինչի համար պետք է այսօր ընկնի։ Չէ՞ որ մենք հայ ենք ու ապրում ենք Հայաստանում։ Ո՞ւր գնանք, գնանք Չինաստան։ Ո՞ւր գնանք։ Մենք էլ եկել ենք ստեղ Տեսեք, Ղարաբաղից, ասում են ստեղից 8 է տարի գնալու է ենք արդեն Չինաստան։ իշխանությունը աշխատատեղեր չի բացում, եղածն էլ փակում Մեր, են։ այո, մեր աշխատատեղը մեզ աջակցել է, ամեն հարցում մեր մեջքին կանգնած ա եղել պարոն Ծառուկյանը։ Պարոն Ծառուկյանը, որ մենք վարկ ենք տվել, պարտք ենք տվել, երեխա ենք պահել միայն պարոն Ծառուկյանի շնորհիվ։ Էս ինչ ա մեր երկրում կատարվում։ Ու պարոն Փաշինյանը չի տեսնում էս իրա ժողովրդի վիճակը, թե էլի կասի, որ այդ դրվագը չեմ տեսել։ Հենց առաջինը ինքն ա տեսնում։